Ով Աստված, ինչու ես մեզ բոլորովին մերժում, քո բարկությունը բորբոքվում է քո արոտի ոչխարների վրա։ Հիշիր քո ժողովրդին, որ ստացար սկզբից, փրկեցիր, որ քեզ համար ժառանգության վիճակ լինի այս Սիոն լեռը, որտեղ բնակվում ես։ Բարձրացրու քո քայլերը մշտական ավերումների վրա, թշնամին ամեն ինչ ապականեց քո սրբարանում։ Քո հակառակորդները գոռում են ժողովարաններիդ մեջ, իրենց նշանները նշանների տեղ են դնում։ Նա երևում է ինչպես մի մարդ, որ կացինը բարձրացրել է անտառի ծառերի վրա։ Եվ հիմա նրա քանդակակերտ բոլոր զարդարանքները կտրտեցին կացիններով և մուրճերով, կրակ գցեցին քո սրբարանի մեջ, գետնին տապալվելով պղծեցին քո անվան բնակարանները, իրենց սրտերում ասացին, սրանք բոլորը միասին եկեք կորցնենք, երկրի մեջ այրեցին Աստծու բոլոր ժողովարանները, մեր նշանները չենք տեսնում, էլ մարգարե չկա, և մեզ մոտ մեկը չկա, որ մեզ գիտենա, միչև երբ, ով Աստված, միչև երբ ես նախատելու, նեղություն տվողը, միթե թշնամին պիտի իսպառ անարգի քո անունը։ Ինչու ետ չես դարձնում ձեռքդ և աչդ, հանիր քո ծոցից, կորցրու նրանց, բայց Աստված է իմ թագավորը, սկզբից, որ փրկությունները արեց երկրի մեջ։ Դու ծովը պատռեցիր քո զորությամբ, վիշապների գլուխները փշրեցիր ջրերի մեջ, դու ջարդեցիր Լևիաթանի գլուխները, նրան կերակուր դարձրիր, անապատում տվեցիր ժողովրդին, դու աղբյուրներ և առուներ բխեցրիր, դու ցամաքեցրիր սաստիկ գետերը, քոնն է ցերեկը, քոնն է գիշերը, դու պատրաստեցիր լուսատուները և արեգակը, դու հաստատեցիր երկրի բոլոր սահմանները, դու ստեղծեցիր ամառն ու ձմեռը, հապա մտաբերիր այս, որ թշնամին նախատինք է տալիս Տիրոջը և հիմար ազգը անարգում է քո անունը։ Քո տատրակի անձը մի մատնիր գազանին, քո աղքատների կյանքը մի մոռացիր ընդմիշտ։ Նայիր քո ուխտին, որովհետև երկրի խավարը տեղերը լցված են անօրենության բնակարաններով։ Խեղճը թող հետ չդառնա ամոթով, խեղճն ու աղքատը թող օրհնեն քո անունը։ Վեր կաց ով Աստված, արա քո դատաստանը, հիշիր այն նախատինքը, որ հիմարն ամեն օր տալիս է քեզ։ Մի մոռացիր քո թշնամիների ձայնը և քո դեմ ոտքի ելած խռովությունը, որ բարձրանում է ամեն ժամանակ։ Ամեն։